Իսկ դենք նախորդ տարի է Ադրիանա Լինային մեղադրական եզրակայության սպանության է ընտայգել, սպանվել է տաժանաբար, սակայն քերատանու վարոտը հարցվով է սպանության և դրանից հետո տուլն է այժվել, այդան երկու մեղադրանքները կույկը դիտավորության ոչինչ ասելու, մեկ է սպանության մեղադրանքներով է դատարան ուղարկվել, նախաքննություն ավարտվել է, արդեն իսկ վկաների հարցակնության փուլն է, սակայն մենք ՊԻՆԿ իրավապաշտպան կազմակերպությունն է գործով զբաղվում և ռայսայթի հաստապանները, մենք ես նախաքննության առաջինիս պահից բարձրացնել եմ, որ ատելության շարժառիթով դեպք է տեղի ունեցել, քանի որ այն, որ հիշում եք, մոմավարության ժամանակ, թե ինչպես մոմավարության մասնակիցները վրա հարձակում կատարեցին, այդ մասով է այս քննության փուլում քննության առարկայի դարձվել որպես ատելության շարժառիթ։ Նույն դեպքից նաև երկու ամիս առաջ Ադրիանա նույնիսկ բռնության է ենթարկվել, սակայն այդ մասով է որևէ քննություն չիրականացել և մերժվել է, դա հետագայում բողոքներն է տատախազի կողմից մերժվել է, այսինքն ատելության շարժառիթը գործից դուրս է եկել, այս մասով ինձ նաև դատարանի բողոք ներկայացրել, դատարանը վարույթ չէր ընդունել, սակայն վերաքննիչ դատարանը կանել է որոշումը և պարտավորեցել է առաջացյալի դատարանին, որ քննվի նաև ատելության շարժառիթի հիմքը, քանի որ դա էական նշանակություն ունի դժողների արդարադատության մաճելության տեսանկյունից։ Ընդհանուր առմամբ, քանի որ ատելության շարժառիթը պետությունը այս դեպքում դատախազությունը արդյունավետորեն չի քննել, դա բնական է դժգոհություն է, նաև մաս է գործից անջատված, նաև Ադրիանայի հեռախոսների կորելու վերաբերյալ, այսինքն սպանության մասով ուղարկվել է դատան, սակայն վարույթ կա քննվող, քանի որ այնտեղ նախաքննական գաղտնիքներ կան, չեմ կարող շատ բանի մասին խոսալ, բայց ընդհանուր առմամբ ամեն ինչ չի քննվել, ամեն ինչ իդեալական քննություն չի իրականացվել և դատան չի ուղարկվել։ Այսինքն հիմա այն բանն, որ վերաքննիչ դատանը ճանաչել է իրավունքի խախտում, Ռուբիկ Մխիթարյանի կողմից դա շատ կարևոր է, քանի որ գիտեք ադրիության շարժառիթը երբևիցե պետության կողմից չի քննվում և որևէ հստակ պատճառաբանություններ չներկայացվելով ուղարկվում է ամենամեղմ հոդվածով դատարան, իսկ այս դեպքում մենք կարծում ենք, որ միայն սպանությունը և բնական այրելու կույկը դիտավորության ոչինչ ասելու հանգամանքը այդ երկու հոդվածները դա շատ մեղմ հոդվածներ են։